Զերայնակիցներ, Տիկնակիվ պարոնայք, թե պետ այսօր մենք քննարկում ենք Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի թեկնածությունը, բայց ես պարոն Խանդանյանի անձին չեմ անդրադառնա։ Կարծում եմ, պարոն Խանդանյանը դրանից առանձնապես չի նեղվի։ Ես կխոսեմ Արտաքին ճակատի վրա այսօրվա քաղաքական իշխանությունների ձախողումների մասին, ստեղ պարոն Խանդանյան ստիպված եմ ձեզ հիասթափեցնել։ Եվ այսպես, Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ձախողել է իր հարաբերությունները բոլորի հետ, բոլոր դաշնակիցների ու բարեկամների հետ։ Իդեպ պետք է շնորհակալություն հայտնեմ պարոն Ռուբինյանին, ում երեկվա արտահայտ ելույթին հնարավորություն տվեց Փաշինյանի որոշ մտքեր և խոսել դրանից հետո, և այդ մտքեր հաստատում են այն, ինչի մասին ես պատասխանում եմ խոսել։ Այո, ես հաստատում եմ Փաշինյանի այն միտքը, որ Եվրոպայում Հայաստանին սկսել են խեթ նայել։ Ավելին, ոչ միայն Եվրոպայում, այլև Իրանում, Ռուսաստանի Դաշնությունում, դատելով ամեն ինչից, նաև Միացյալ Նահանգներում։ Ես Իրանում էի, երբ Նիկոլ Փաշինյանը ներկայացնելով Սյունիքի նոր մարզպետ, բայց հին ոստիկան Հունան Պողոսյանին հայտարարեց, որ նշանակումը պայմանավորված է Սյունիքում անցնող նարկոտրաֆիկով։ Դալիճում նախկին մարզպետներ կան, կարծեմ իրանք ինձ հետ կհամաձայնվեն, որ նարկոտրաֆիկի դեմ պայքարը մարզպետի լիազորությունների մեջ չի մտնում։ Չգիտեմ, որքանով պարոն Պողոսյանը կարողացավ պայքարել նարկոտրաֆիկի դեմ, բայց Իրանին այդ հայտարարությունը բոլորովին դուր չեկավ, մեղմ ասած դուր չեկավ։ Եվ միգուցե դա է պատճառը, որ ինչպես խոստովանել է Նիկոլ Փաշինյանը, զենքի փող ունեինք պատերազմի ժամանակ, և դրանից հետո բայց բերել չենք կարողանում։ Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունները երբեք այսքան լարված չեն եղել, ինչպես այսօր։ Դա նույնիսկ այսօրվա իշխանությունները չեն թաքցնում։ Եվ Լավրովի վերջին հայտարարությունը դրա վկայությունն է։ Կարևորը միայն այն չէ, թե ինչ ասաց Լավրովը, այլ թե ինչու ասաց։ Ճիշտ է, իշխանությունները հայտարարում են, որ հապկը Ռուսաստան չէ, բայց Սովետի թվին մի խոսք կար, ասում ենք Պարտիա, հասկանում ենք Լենին։ Այնպես որ պետք չէ պատրանք ստեղծել, թե մեր խնդիրները հապկի հետ են, Ղազախստանը չարեց, Բելարուսը Իրանն չպահեց, իսկ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ռուսական վդախնավենի է շոկոլադի սալիկների նման, հրաշալի են և ախորժելի։ Անդրադառնանք մեր հարաբերություններին Միացյալ Նահանգների հետ։ Միացյալ Նահանգները իրենց դաշնակիցներին ոչ միայն զենքով են օգնում, այլև փողով։ Դա իրենց օգնության մեխանիզմներից մեկն է։ Նայենք Հայաստանին տրամադրվող օժանդակության ծավալներին, համեմատենք այն արտաքին օժանդակության հետ, որ Հայաստանը ստանում էր 20-25-30 տարիներ առաջ։ Իսկ Ադրբեջանը շատ ավելի մեծ աջակցություն է ստանում, նաև ռազմական աջակցություն, ազատության աջակցության ակտի 92 թվականի 907-րդ հոդվածը ամեն տարի նախագահը կասեցնում է։ Ուրեմն ինչ փոխվեց 2018 թվականից հետո, Տիկնայքև պարոնայք։ Արևտատնտեսական հարաբերությունները կարգավորվում են 2005 թվականի արևտի և ներդրումների շրջանակային համաձայնագրով, այլ համաձայնագիր, որը կխթանի մեր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, չունենք։ ԱՄՆ պետդեպարտամենտի 2022 թվականի հուլիսի հայտարարությունը, որ Հայաստանում կոռուպցիան խանգարումներ ներդրումներին, ամեն ինչ ասում է, պատահական նման հայտարարություններ չեն արվում։ Իդեպ, երեկ Փաշինյանը նույնպես խոստովանեց, որ հերիք չէ, կոռուպցիա կա, իսկ 2000 թվականին ասում են, որ կոռուպցիա չկա, այլև այդ կոռուպցիան մի բան էլ շատացել է։ Վերադառնանք հին ու բարի Եվրոպային։ Եվրոպայում Հայաստանին խեթ են նայում։ Ոչ միայն խեթ են նայում, այլև չեն վստահում։ Այնքան չեն վստահում, որ ասում են, պետք է դիտորդներ գան, որ համոզվեն, որ դուք մեզ չեք խաբում։ Դա սովորաբար դիտորդները չեն անում, տեսուչներն են անում։ Եվ Ֆրանսիայի ժանդարմեր են գալու, էլի պաշտոնական տվյալների վրա են հողում կատարում։ Գալու են, քանի որ Հայաստանի իշխանությունների խոսքերին չեն վստահում, չեն հավատում։ Իդեպ, պարս տրամաբանությունն ասում է, որ եթե եվրոպացի դիտորդները գալու են, որ վստահ լինեն, որ Եվրոպայի վստահելի էներգետիկ գործընկեր Ադրբեջանի դեմ
Հայաստանը Ռուսաստանը պատերազմ չեն սկսելու, ապա տրամաբանությունն ասում է, որ Ռուսաստանը նույնպես շահագրգռված պետք է լինի, որ այդ առաքելությունը գա ու համոզվի, որ ռուսները պատերազմ չեն սկսում, բայց ռուսական արձագանքը մի քիչ այն չէ։ Ռուսների վերաբերմունքը այդ առաքելությանը եւ գնահատականը շատ տարբեր են։ Եվրոպայի մասին խոսքը ավարտեմ հիշեցնելով Եվրոպայի հետ Հայաստանի որ Եվրոպայի հետ Հայաստանի հարաբերությունները կարգավորում համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրով, որը կնքվել է դեռևս հին Հայաստանի կողմից։ Նոր Հայաստանը Եվրոպայի հետ հարաբերություններում ոչ մի ջույմ առաջ չի գնացել։ Իմիջայլոց այսօր հույս ունեմ, որ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովում կհյուրընկալենք նաեւ ֆինանսների նախարարին։ Անպայման կարծում եմ, թե եվրոպական միլիարդներից խեր խաբար կա, թե սպասում ենք դիտորդների կամ տեսուչների հաշվետվությանը։ Ի դեպ, խոսելով այդ առաքելության մասին, նաև անդրադառնամ երեք Խորվացիայի արտգործնախարարի հայտարարություններին, ով ասաց, որ դիտորդական առաքելությունը երաշխիք չէ, որ ստատուս քվոն չի փոխվելու։ Չգիտեմ, պարոն նախարարն ինչի նկատի ուներ, որ մեկը այս իշխանություններին որևէ պարագայում չեն վստահելու, թե Խորվացիայի իշխանությունների ներկայացուցիչը հասարակության հետ շատ ավելի անկեղծ էր, քան Հայաստանի իշխանությունները, առ այն, որ հավանաբար այդ դիտորդական առաքելությունը Ադրբեջանի թշնամական գործողությունները չկարողանա կասեցնել։ Հայաստանի իշխանությունները փորձ են անում բոլոր բարեկամների ու դաշնակիցների հետ հարաբերությունների ձախողումը կոմպենսացնել Թուրքիայի եւ ադրբեջանցների հետ հարաբերությունների բարելավումով, սակայն աստեղել են ձախողել։ Որքան էլ այսօրվա իշխանությունները խոսեն խաղաղության դարաշրջանի մասին, Թուրքիայի ու Ադրբեջանի ճշնամական գործողությունները Հայաստանի Հանրապետության դեմ չեն նվազում։ Ադրբեջանցները խոսում են Երևանի ու Գյուղջայի մասին, իսկ թուրքերը ադրբեջանցների հետ խոսում են նախապայմաններից, շարունակում են Հայաստանի սպառնալիքներ տեղալ։ Այն զորքի կուտակումները, որը մենք տեսնում ենք Հայաստանի արևելյան եւ արևմտյան սահմաններին, տիկնակ եւ պանայք, զինվորական շկերտ չէ ի պատիվ Հայաստանի իշխանություններին։ Դա ուժի ցուցադրություն է եւ անթակույց սպառնալիք։ Ճանապարհներն էլ մնում են շրջափակված, այնպես որ Հայաստանի իշխանությունների նյու վասյուտիական հույսերն ու խոստումները, թե մեր երկիրը կդառնա տրանզիտային կենտրոն, անեանում են։ Գյումրի կարս երկաթուղին փակ է, շարունակում է փակ մնալ։ Տեղին է հիշել ժողովրդական երգը. «Անտեր մնա բաջազլվա պոեզը»։ Այդ պոեզը չկա ու չկա եւ հայտնի չէ երբ կլինի։ Այնպես որ չգիտեմ, պարոն Խանդանյան, ձեզ շնորհավորեմ, թե իմաց չունի, քանի որ անկեղծ չեմ պատկերացնում, թե ինչպես եք խորհրդանական դիվանագիտությամբ չեզոքացնելու կառավարության արտաքին քաղաքականության 5 տարիների ձախողումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ լսելով հասկացա, որ ամեն ինչ իրոք ճիշտ ենք անում։ Հաջորդ ելույթի համար Լուսինե, դուք ֆինանսներից մի քիչ ավելի լավ եք հասկանում, ասես։